Նախ Արտակին գործերի նախարարի տեղակալ Շավարժ Քոչարյանի խոսքով Արցախյան խնդրի լուծումը հիմնականում ռազմիդաշտում է։ Մի բան ակնհայտ է, որ հույսը դնել, որ քո փոխարեն ուրիշը կռվելու է քո հողի համար, դա ուղղակի կործանարարի նրանց համար որքեր տենց են մտածում։ Այսինքն առաջին հերթին մենք պետք է պահենք մեր հողը։ Ըստ Շավարժ Քոչարյանի, Լեռնային Ղարաբաղի խնդիրը վերաբերում է եւ Հայաստանի դաշնակիցներին, եւ հարևան երկրներին։ Մենք պետք է ձգտենք եւ այդ ուղղությամբ աշխատանք արվում է առավելագույն աջակցություն ստանալ թե մեր հարևաններից, թե մեր դաշնակիցներից։ Այս իրավիճակն ըստ Շավարժ Քոչարյանի չի կարող չհանգստացնել նաեւ հարևան երկրներին։ Ըստ Շավարժ Քոչարյանի, ահաբեկիչների վտանգ զգում է նաեւ Ռուսաստանի դաշնությունը, քանի որ այդ վտանգը մոտենում է Հյուսիսային Կովկասին եւ ամբողջ ԱՊՀ տարածքին։ Չի կարող չհանգստացնել Իրանին այն հանգամանքը, որ ահաբեկիչները հայտնվել են Իրանի սահմանի մոտ, ակնհայտ է, որ իրենց անհանգստացնում, իրենք դրա մասին բաց այդ խոսում են, որովհետև այդ վտանգից զեր չի մնում նաև կենտրոնական Ասիան։ Թշնամին հրետակոծում է Հայաստանի սահմանամերձ համայնքները, Գեղարքունիքի մարզի Վարդենիս, Սոտք համայնքները, Սյունիքի մարզի Դավիթբեկ գյուղը։ Պատգամավորները հարցրեցին արտաքին գործերի նախարարի տեղակալին. Սա դեռ չի կարելի ռազմական ագրեսիա համարել Հայաստանի տարածքում։ Թե դա դեռ մինիմալ է, այսինքն չի այսպես արձանագրում փաստը Հայաստանի սահմաններից ներս։ Ամեն դեպքում անվիճելի է, որ ագրեսիայի վտանգը կախված է։ Այդ իսկ պատճառով դիմել է Հայաստանի Հանրապետությունը, դիմել է հենց երկրորդ հոդվածը, որը ենթադրում է համապատասխան կոնսուլտացիաներ, որոնց արդյունքում պետք է կողմերը արդեն քայլեր ձեռնարկեն դա կանխելու համար։ Բնական է, այդ մասը արդեն փակ է։ Փոխարտգործնախարարը չցանկացավ պատասխանել հարցին, թե ով ում հետ է հանդիպել եւ ինչ է քննարկել։ Նաիրի Մուրադյան, ժամը լրատվական։